Մինչև 2007 թվականը նախորդ դարի 70-ականներին կառուցված սարսանգի հեքը մեր երկրում միակ էլեկտրաէներգիա արտադրողն էր եւ բավարարում էր ներքին պահանջարկի մոտ 40%-ը։ Արցախեքի հիմնադրումից 10 տարի անց այս կայանի արտադրողականությունը չի նվազել, բայց նրա արտադրանքը ոչ թե Արցախում արտադրված, այլ միայն Արցախեքի արտադրած էլեկտրաէներգիայի մոտ կեսն է կազմում եւ չափաբաժնի նվազման միտումը պահպանվում է։ Արցախեքի սկզբնական դրվածքային հզորությունը 50 մեգավատ էր, այն բացառապես պատկանում էր Արցախի գլխավոր գետի Թարթարի վրա կառուցած սարսանգեքին։ Որ մեր երկրի ջրառատ լինելն ու ռելիեֆային առանձնահատկությունները բարենպաստ են էլեկտրաէներգիայի արտադրության համար, անշուշտ գիտեին նաև խորհրդային տարիներին, բայց Ադրբեջանի նպատակը հաստատ Լեռնային Ղարաբաղի զարգացումը չէր։ Ուստի Թարթարի ջրերն էլ օգտագործվում էին հիմնականում ոռոգման նպատակով։ 565 միլիոն մետր խորանարդ ծավալ ունեցող Սարսանգի ջրամբարը ջրարփի էր դարձնում ադրբեջանական 100 հազարավոր հեկտար հողատարածքներ։ Թարթարի էներգետիկ հնարավորությունները երկրորդական-երրորդական տեղում էին դիտարկվում։ Անկախությունից հետո այս հսկայի դերը մեր կյանքում մի քանի անգամ բազմապատկվեց։ Տարիներ շարունակ ներքին սպառման ծավալների մի մասը ապահովում էին 225 մեգավատ հզորությամբ հիդրոտուրբինները։ Տարեկան միջին արտադրանքը կազմում էր մոտավորապես 100 միլիոն կիլովատ-ժամ։ Պահանջարկի մյուս մասն էլ լրացվում էր Հայաստանի Հանրապետությունից ներկրված էլեկտրաէներգիայի հաշվին։ Այն քննադարձային դարձավ 2007-ը։ Հիմնադրվեց Արցախ ՀԵԿ-ը, որը պետք է Սարսանգի աշխատանքի հուսալիությունը ապահովեր ու նաև փոքր կայաններ կառուցելով Արցախի ջրային ռեսուրսներն օգտագործեր էլեկտրաէներգիայի արտադրության համար։ Թրղի 1-ը Արցախում փոքր հեկերի շարքում առաջին ծիծեռնակն է, նրան հաջորդեցին թրղի 2-ը, թրղի 3-ը, էներգետիկ անվտանգության հետ նաև շրջակա բնակավայրերի տասնյակ բնակիչների համար զբաղվածության հարց լուծելով։ Թրղի 1-ում տեղադրված է 3 հիդրոագրեգատ, յուրաքանչյուրը 1 մեգավատը հզորությամբ, զմերային սեզոնին ներկադրությամբ աշխատում է 1 հիդրոագրեգատ 1 մեգավատ հզորությամբ։ Ջրի սակավության պատճառով Կասկադի մյուս երկու կայանները ավելի հզոր են։ Թրղի 2-ը տարեկան միջին արտադրում է 22 միլիոն, իսկ թրղի 3-ը 18 միլիոն կիլովատ-ժամ էլեկտրաէներգիա։ Արցախեքի կառուցած մյուս Կասկադի նշանակությունը ընդհանուր էներգահամակարգի համար ևս մեծ է, բայց առավել մեծ է նրա գտնվելու վայրի ռազմավարական նշանակությունը։ Արցախեքի կայաններից երկուսը գտնվում են հենց սահմանամերձ Մատաղից գյուղում։ Ապրիլյան օրերին նրանք ևս հակառակորդի հրետակոծության թիրախում էին, բայց մեծապես վնասվել է Մատաղից 1-ը։ Մեկ ագրեգատը շարքից դուրս է եկել Մատաղից 1-ում եւ ամբողջ շենքը, կարելի ասել, երևի 50%-ի չափ վնասվել է։ Ապրիլի 2-ին Մատաղիսի հրետակոծության ժամանակ հրթիռներից մեկն էլ Մատաղից 1-ին դիպավ, երեք ագրեգատներից մեկին։ Հրդեհը հաջողվեց մարել։ Հեկի աշխատանքը ժամանակավոր դադարեցվեց եւ վերականգնվեց 2 շաբաթ անց, իսկ վնասվածը վերանորոգվեց ու գործի դրվեց մայիսի կեսերին։ Հրետակոծությունից Կասկադի մյուս թևն էլ տուժեց այդ օրերին, բայց սարքավորումներ շարքից դուրս չեկան։ Կասկադը գտնվում է սարքի վիճակում։ 6 ագրեգատ են, 6-ն էլ աշխատում են։ Իսկ 2016-ի ապրիլից հիշատակ մնացել են բեկորների այս հետքերը, որպես պատգամ էլ մշտապես զգոն լինելն ու ամենայն պատասխանատվությամբ գործին լծվելը։ Ոչ պակաս գոնությամբ ու պատասխանատվությամբ են իրենց պարտականությունները կատարում նաև Սարսանգեքում, չէ՞ որ նրանց թողարկած արտադրանքն է համարվում Հանրապետության հուսալի էլեկտրամատակարարման հիմքը։ Պատասխանատվության մեծ բեռով ու չընդհատվող աղմուկի պայմաններում են աշխատում այս խիզախ մարդիկ։ Կայանի բնականոն աշխատանքն ապահովում հնդացս առաջացող տեխնիկական թերություններն են շտկում։ Նրանց մի փոքր վրիպումը կարող է մի ողջ Հանրապետության էներգահամակարգը կատվածահար դարձնել։ Մի ագրեգատով պետք է աշխատենք, որպեսզի մեր օգտագործված ջրի քանակը լրիությամբ կարողանա Մատաղից 1-ը օգտագործել։ Բայց ընդունում են դեպքեր, երբ որ աշխատում ենք անհրաժեշտությունից ելնելով լրիվ հզորությամբ։ Արցախեքի բոլոր 6 կայաններն էլ պատրաստ են լրիվ հզորությամբ գործել, վստահեցնում է կառուցիչ արտադրական վարչության պետը։ Ճիշտ մշակված ռազմավարության եւ նպատակամետ ու հետևողական աշխատանքի շնորհիվ 2007 թվականի 50 մեգավատի դիմաց այսօր ունեն 71.7 մեգավատ։ 2015-ին թրղի 3-ի շահագործումից հետո էլեկտրաէներգիայի արտադրության նախատեսված տարեկան միջին 190 միլիոն կիլովատ-ժամի պլանը մի փոքր գերակատարվեց։ 2016 թվականին արդեն այդ բոլոր կայանները
արտադրեցին ավելի քան 191 միլիոն կիլովատժամ էլեկտրոէներգիա, ապահովել է մեր հանրապետության կարիքների 64%-ը։ Այսօր Արցախը մեր երկրում միակ էլեկտրոէներգիա արտադրողը չէ, այլ ընկերություններին պատկանող փոքր հեկերի արտադրանքի հետ միասին 2016-ին արտադրված տեղական էլեկտրոէներգիան բավարարել է ներքին պահանջարկի մոտ 99%-ը։ Նման ցուցանիշներից տպավորված է նաև ոլորտը կարգավորող գերատեսչությունում։ Էկոնոմիկայի փոխնախարարը թվերն ավելի է մանրամասնում։ Անցած 12 ամսվա ընթացքում Արցախ էներգոյի համակարգ մուտք գործած 299 միլիոն կիլովատժամ էլեկտրոէներգիայից 296.3 միլիոնը տեղական արտադրանքն է։ Մոտ 2.6 միլիոն կիլովատժամ էլեկտրոէներգիա մենք ներկրել ենք անցած տարվա համեմատ, մենք պակաս ենք ներկրել էլեկտրոէներգիա Հայաստանի Հանրապետությունից ավելի քան 90%-ով։ Հիմք կա կանխատեսելու, որ ընթացիկ տարում բարենպաստ պայմանների դեպքում տեղական արտադրանքը ներքին պահանջը բավարարելուց բացի կարող է եւ արտահանվել։ Արդեն շահագործվող 14 հեկերին կմիանան նորերը։ Այս տարի ընդհանուրաբար մինչև 5 մեգավատ հզորությամբ հեկերի շահագործման հանձնելու գումարային եւ որը ավելին է քան վերջին 10 տարիներին կառուցվածը, դա արդեն իսկ առապացույց է, որ ծրագիրը իր էֆեկտը ունի։ Ուշադրության կենտրոնում Շահումյանի եւ Քաշաթաղի շրջանների դեր հիմնականում չօգտագործված հիդրոէներգետիկ ռեսուրսներն են։ Հեռանկարում դրանց օգտագործումն ու նաեւ դրա շնորհիվ այդ շրջանների զարգացումը։ Արցախի նախագահը վերջերս է ցանոթացել Շահումյանի շրջանում իր հզորությամբ Արցախում եւ Հայաստանում նախադեպ ունեցող ջերմաջուր 1 փոքր հեգի կառուցման ավարտական փուլին։ 12.6 մեգավատ դրվածքային հզորությամբ այս կայանի արտադրանքը նախորդ տարի մեր երկրում սպառված էլեկտրաէներգիայի 25%-ը կկազմի։ Արցախեքն էլ չի բավարարվում ունեցածով։ 2018-ին շահագործման կհանձնվի ևս 2 կայան՝ 7 մեգավատ հզորությամբ Լև 1-ը եւ Թրղի 4-ը, որն աչքի չի ընկնի իր հզորությամբ։ Նախատեսված է 2 տուրբինա 0.8 մեգավատ հզորությամբ։ Չնայած տարեկան կարտադրի միջինը 3 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա, անգնահատելի կլինի նրա դերը ողջ Կասկադի համար եւ ոչ միայն։ Տվյալ կայանի կառուցման հիմնական նպատակն այն է, որ այդ ջրերը մենք շարունակելով ենք օգտագործելու ենք արդեն գոյություն ունեցող թերգի 1, 2, 3 հիդրոկայաններում, որոնք կարտադրեն տարեկան լրացուցիչ ավելի քան 10 միլիոն կիլովատժամ էլեկտրոէներգիա։ Թրղի 4-ը որ կառուցի հավելցուկային ջուրը ազնելու է թրղի փոքր հեգի կասկադներով, վերջում լցնելու է մեր Սարսանգի ջրամբարը։ Այսինքն մենք գնելու ենք էներգոռեսուրսի ավելցուկ։ Այսքանով Թարթարի էներգետիկ հնարավորությունները չեն սպառվում։ Սլավա Գաբրիելյանի համոզմամբ ջրամբարից մատաղից ընկած հատվածում ևս մի քանի կայանների գործարկման հնարավորություն կա։ Իսկ ընդհանրապես էլեկտրոէներգիա արտադրության հարցում մեր երկրի ներուժն անսպառ է համարում։ Մենակ Շահումյանի շրջանում հնարավորություն կա ավելի քան 25 նոր հիդրոէլեկտրակայանների շինարարություն իրականացնել, որոնց ընդհանուր արտադրանքը կգերազանցի հավանական է 400 միլիոն կիլովատժամից, դա չհաշված այսօր արդեն գոյություն ունեցող հիդրոկայանները։ Տիգրան Գաբրիելյանի ձևակերպումն էլ մի փոքր տարբերվում է, բայց դրանից լավատեսությունը չի նվազում։ Ընդհանուր 94.1 մեգավատ հզորությամբ այս պայմանությամբ արտադրող հիդրոէլեկտրակայանների հզորություն ունենք եւ կարծում եմ եւս այդքան առնվազն հնարավորություն ունենք մենք այս օգտագործությամբ Լեռնային Ղարաբաղում արտադրելու։